Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալ հաղորդաշարն է։ Զարմանալի աշխատասիրության պոշտված այս մեծանուն գիտնականը ստեղծեց բազմաթիվ մեծարժեք գիտական աշխատություններ։ Հավատարիմ մնալով հավաքած նյութի փաստական տվյալների վերլուծությանը եւ հիմնավոր փաստարկումներին, որով նրա յուրաքանչյուր աշխատություն, բացի գիտական հետազոտություն լինելուց, նաեւ յուրահատուկ տեղեկություն է տվյալ առարկային վերաբերող բոլոր հարցերի պարզաբանումների ամբողջությամբ։ Այսպես է արտահայտվել ակադեմիկոս Էդուարդ Աղայանը մեր այսօրվա հերոս լեզվաբան Հրաչյա Աճարյանի մասին։ Եվ այսօրվա հաղորդման իմ հյուրերն են. Մերի Սարգսյանը, բանասիրական գիտությունների թեկնածու, դոցենտ, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի գիտքարտուղար, Հրաչյա Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի ընդհանուր և համեմատական լեզվաբանության բաժնի ավագ գիտաշխատող, Վալենտին Խաչատրյան, բանասիրական գիտությունների թեկնածու, դոցենտ, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հրաչյա Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի հայոց լեզվի պատմության բաժնի ավագ գիտաշխատող և Տիգրան Սիրունյան, բանասիրական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի Հրաչյա Աճարյանի անվան լեզվի ինստիտուտի հայոց լեզվի պատմության բաժնի ավագ գիտաշխատող։ Ողջույն։ Շնորհակալ ենք, որ այսօրվա մեր հաղորդման հյուրերն եք և մեր հաղորդման սկզբունքին հավատարի մնալով, մինչ տեսանյութը դիտելը, կխնդրեմ ձեզնից յուրաքանչյուրին երկու բառով, որքան էլ որ դա այս պահին դժվար է, ներկայացնել ով էր Հրաչյա Աճարյանը։ Սկսենք ձեզնից, Տիկին Սարգսյան։ Դժվար է, իհարկե, ճիշտ եք, դժվար է Աճարյանին երկու բառով ներկայացնել, բնութագրել, բայց եթե փորձենք, ուրեմն հայագետ, հայագիտության տիտաններից, հսկաներից մեկը, հայ լեզվաբանության պատմության հիմնադիրներից մեկը, որը նոր հիմքեր ստեղծեց լեզվաբանության, հայ լեզվաբանության հետագա զարգացման համար, եղավ բազմաթիվ լեզվաբանական հարցերի առաջամարտիկներից մեկը և իր աշխատասիրության, մտքի, երևակայության և դիտանական աշխատանքի շնորհիվ մեզ ցույց տվեց, թե ինչպիսին պետք է լինի իսկական գիտնականը, նա գիտնական էր կոչումով։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, դուք։ Հրաչյա Աճարյանը համաշխարհային հռչակ ունեցող գիտնական էր, լեզվաբան և նաև մանկավարժ, մեծ մանկավարժ։ Նա տարբեր վայրերում է դասավանդել, մի շարք վայրերից պիտի նշենք Պոլիսը, Նոր Բայազետ, Նոր Նախիջևան, Թեյրան, Թավրիզ, Շուշի քաղաքում է դասավանդել, այսինքն նա միաժամանակ թե մեծ գիտնական էր և մեծ ուսուցիչ։ Շնորհակալություն, պարոն Սիրունյան։ Ես Աճարյանին կբնորոշեի որպես բացառիկ գիտնական, բացառիկ և իր ձգտումների մեջ և դրանք իրականացնելու կարողությամբ։ Շնորհակալություն։ Ավելի մանրամասն իհարկե սիրելի հեռուստադիտող, ինչպես գիտեք, խոսելու ենք, բայց այժմ տեսնենք, թե որքանով է ծանոթ հանրությունը Հրաչյա Աճարյանին։ Խնդրեմ։ Ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Չգիտեմ։ Ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Չգիտեմ, ճիշտ ասած, ներեցեք։ Հրաչյա Աճարյանը անկեղծ ասած Աճարյանը լեզվաբան, դրականագետ, լավ հայ, լավ մարդ, այդքանը։ Շատ բարձրակարգ հայ ժողովրդի համար ստեղծագործ Աճարյանը գրականության մեջ, լեզվի պահով ինքը շատ մեծ գործ արել հայ ժողովրդի համար։ Ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Ես չգիտեմ этого. Я этим не интересуюсь. Բարև ձեզ։ Մի հարց, ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Լեզվաբան։ Հրաչյա Աճարյանը։ Ո՞վ է Հրաչյա Աճարյանը։ Հրաչյա Աճարյանը հայ լեզվաբան է, հայտնի։ Իրա
անունով ինստիտուտ համալսարան կա լեզվաբանական, չէ՞։ Ահա այսպիսին է պատկերը Հրաչյա Աճարյանի անվան ծանոթ լինելու չլինելու վերաբերյալ։ Ես իհարկե պիտի մեր հյուրերին ասեմ, որ իմ հաղորդման ընթացքում պարբերաբար այսպիսի տեսանյութեր նայելիս ես հասկանում եմ, որ մեծանուն անուններին չեն ճանաչում ավելի շատ երիտասարդները, ավակ սերունդը շատ ավելի ծանոթ է մեր հայ մեծանուն անուններին, քան երիտասարդները։ Ասացեք, խնդրեմ, հա, ինչով է հիմա պայմանավորված, որ երիտասարդությունը հատկապես, որ պիտի ընդունելություններ, ուսանողություն, այսինքն շատ ավելի ակտիվ պիտի լինեն այս իրականության մեջ, բայց հենց իրենք չեն ճանաչում այս անունը։ Սկսենք ձեզնից, պարոն Սիրունյան, խնդրեմ։ Ճիշտն ասած, ինձ համար դա այդքան էական չէ անուն հնչեցնելը։ Ինձ համար էական է Աճարյանի գործը շարունակելը։ Այսինքն մենք պատրաստ ենք ընդունողը լինելու այդ գործի և զարգացնողը լինելու։ Սա է կարևորը գիտության պարագայում։ Անուն ասել, ուղղակի ճանաչել քիչ բան է տալիս։ Հա, քիչ բան է եւ բավարար չէ։ Ինձ համար կարևորը դա է։ Իսկ թե ինչու չգիտեն, դժվարանում եմ ասել։ Ինֆորմացիայի պակաս կա։ Գուցե նաև ինֆորմացիայի պակաս, դպրոցների խնդիր է, գուցե ուսուցիչները ժամանակին պետք է կամ ընտանիքներում պետք է ասվեր, պետք է ճանաչել մեծերին, բայց կրկնում եմ, ավելի կարևորը այդ գործը, որպեսզի այսպես մեկուսացած չմնա, շարունակություն։ Ես կարծում եմ, եթե ես չեմ ճանաչում անվանը, հետևաբար ես նրա աշխատանքներին էլ ծանոթ չեմ, իսկ եթե ես նրա աշխատանքին ծանոթ չեմ, ապա ինչ է պիտի ճանաչեմ։ Աշխատանքները ձեզ կգտնեն, դպրոցում համալսարանում ձեզ կգտնեն, այո։ Հուսամ, որ ձեր լավատեսությունը ի վերջո ավելի լավ բանի կհանգեցնի, բայց հիմա խոսենք հենց նրա մասին, թե ինչ է տվել Հրաչյա Աճարյանը մեզ։ Հիմա մենք ասում ենք, լավ, ծանոթ չեն։ Այս հաղորդումը թող ծառայի նրան, որպեսզի ճանաչեն, ով է Հրաչյա Աճարյանը։ Տիկին Սարգսյան, խնդրեմ, ինչ է տվել, որ չունեինք մինչ իրեն։ Նախքան ինչ է տվել հարցին անդրադառնալը, կուզենայի անդրադառնալ նաև նախորդ հարցին, կարծում եմ շատերը կճանաչեին երիտասարդներից, որովհետև այսօր Աճարյանի աշխատությունների հիմնական մասը հասանելի են համացանցում, և կարծում եմ այն երիտասարդները, որոնք չգիտեն նույնիսկ Աճարյանի անունը, նրանք կիրառում են Աճարյանի աշխատությունները ամեն օր այդ բառարաններով, ստուգելով իրենց անունների ծագումը, ստուգելով այս կամ այն բառի ստուգաբանությունը, և նրանք ակամա առնչվում են Աճարյանի ստեղծածին։ Այսինքն մի փոքր այլ է, որ մենք գուցե հանրայնացման խնդիր ունենք և ճիշտ ձևով չենք կարողանում մատնատուցել մեր մեծություններին, բայց երիտասարդները և բոլորը մեր հասարակությունը լիարժեքորեն օգտագործում է։ Աճարյանը այն գիտնականն էր, որի ստեղծած աշխատությունները նեղ մասնագիտական շրջանակների համար չեն միայն, նրա աշխատանքները հանրագիտարանային նշանակություն ունեն, և սա ես չէ, որ ասում եմ, սրա մասին խոսել են թե Իսահակյանը, դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, սրա մասին խոսել է Աղայանը, այսինքն բոլորը փաստում են, որ սրանք հանրագիտարանային են, իսկ մենք գիտենք, որ հանրագիտարանները լայն հանրության համար են, դրանք գիտահանրամատչելի են։ Իհարկե չեմ ուզում նսեմացնել Աճարյանի մեծությունը, նրա գիտական մեծ վաստակը, բայց պետք է դիտարկել նաև այս տեսանկյունից։ Իսկ ինչ բերեց Աճարյանը լեզվաբանության ոլորտ և մասնավորապես հայ լեզվաբանության բնագավառ։ Նա այն մեծություններից էր, որը եզակի էր և դեռևս չգերազանցված համաշխարային առումով։ Նա տիրապետում էր բազմաթիվ լեզուների և բավական է միայն նշենք նրա լիակատար քերականություն հայոց լեզվի աշխատությունը 562 լեզուների համեմատությամբ։ 562, եկեք պատկերացնենք մի պահ, անպատկերացնելի։ Այո։ Եվ միայն այս մի աշխատությունը լիներ, բավական կլիներ, որ Աճարյանը իր մնայուն տեղն ապահովեր լեզվաբանական տիտանների կողքին։ Բայց ծրանով չի սահմանափակվում, նա հսկայական նորություններ է բերում հայ բարբարագիտության ասպարեզում, նա այս գիտաճյուղի հիմնադիրը և առաջամարտիկներից մեկն է, հայոց լեզվի պատմության բնագավառի գիտաճյուղի հիմնադիրն է, այսինքն նա նոր հորիզոններ է բացում, ուսումնասիրության նոր դաշտեր է բացում ոչ միայն իր ժամանակակիցների, այլև հետագա սերունդների համար, և այսօր մենք ծով նյութ ունենք ուսումնասիրելու հենց Աճարյանի շնորհիվ, որը մեզ համար ստեղծել է այդ հիմքը,
որ մենք կարողանանք հետագայում շարունակել այդ ուսումնասիրությունները։ Նա մի անգամ իր տիկնոջը, երկրորդ տիկնոջը Սոֆիկին ասում է. Սոֆիկ, հսկայական աշխատանքներ ենք ստեղծել, հապա տեսնենք, եւ Սոֆիկը դասավորում է Աճարյանի աշխատությունները, մի կողմից տպագրվածները, մյուս կողմում անտիպները, եւ դրանք Աճարյանի հասակից բարձր են լինում։ Սա կարծում եմ խոսում փաստ է, որ ցույց է տալիս, թե ինչ հսկայածավալ աշխատանքի արել Աճարյանը։ Նա, գիտեք, սա այնպիսի լայնամասշտաբ աշխատանք է, որ կարող էր անել մի մեծ գիտահետազոտական ինստիտուտ բազմաթիվ գիտաշխատողներով եւ տարիներ շարունակ։ Եվ զարմանալի է, որ նա այդ ամենն արել է ընդամենը մեկ աչքով եւ զարմանալի աշխատասիրությամբ։ Դուք հետաքրքիր բաներ ասացիք, ես երբ ուսումնասիրում էի օտար լեզու, ու առհասարակ կարծում եմ յուրաքանչյուր մասնագետով զբաղվում է, հա, ուսանողների հետ օտար լեզվի ուսուցմամբ, մենք բոլորս գալիս ենք այն եզրահանգման, թե որքան ճկուն է ու հարուստ է մեր լեզուն, եւ հենց դա էլ գաղտնիքներից մեկն է, որ մեզ փայլուն հնարավորություն է տալիս ուսումնասիրելու այլ լեզուների քերականությունը եւ ընկալելի լինելու։ Այսինքն մենք համեմատության օրինակ ունենք եւ ամեն անգամ ասում ենք, բայց մեր լեզուն ինչ ճկուն է, բայց մեր լեզուն ինչ հարուստ է, ինչ հարուստ հոմանիշներ ունի, ինչ հարուստ հականիշներ ունի, ինչը երբեմն կարող է շատ պասիվ լինել օտար լեզվի մեջ։ Բայց արի ու տես, որ հանրությունը այդ ասպարեզում արած տիտանական գործ արած մարդուն չի ճանաչում։ Մենք պիտի սկսենք այդ անունները հարգել։ Մենք հիմա խոսելու ենք իր թողած, հա, կենսագրության մասին, որը իհարկե այն կարգի կենսագրությունը, որին միշտ առիթ կա անդրադառնալու, բայց երբ հանրությունը չգիտի այդ անունները, հատկապես երիտասարդությունը, այստեղ լուրջ խնդիր ենք մենք ունենում, թե որքանով է, հա, գրագիտությունը իրապես այս երիտասարդ ուսանողների մոտ, որովհետև շատ տարօրինակ է այսօր այս ինտերնետի դարում երիտասարդները ավելի պակաս ինֆորմացված են մեզ համար կարևոր անուններից, իսկ ավակ սերունդը, որ ընդհանրապես հանրագիտարան ուներ որպես ինտերնետ, ինքն իրապես ծանոթ է, որովհետև ժամանակին կրթել է իրեն։ Դուք նշեցիք, թե որքան բազում վայրերում են դասավանդել, հա, աշխատել։ Այ խնդրում եմ, ավելի մանրամասն կարող եք ներկայացնել նրան չճանաչող հանրության համար, հա, ինչ է արել, ոնց է եղել, մի քիչ ավելի մանրամասն խոսենք այ հիմա։ Նախ պիտի ասեմ, որ Հրաչյա Աճարյանը Պոլսեցի էր, ծնվել էր Պոլսում, այնուհետև Պոլսի կենտրոնական վարշարան ավարտելուց հետո մեկնել էր Ֆրանսիա եւ ուսանել Սորբոնի համալսարանում։ Այնտեղ նրան դասավանդել է մեծանուն հայագետ Անտուան Մեյեն, եւ հետագայում է, որ Անտուան Մեյեն շատ բարձր է գնահատում իր սանի վաստակը, հատկապես արմատական բարարանի մասին խոսելիս ասում է, որ աշխարհում եզակի կոթող է այս բարարանը, ոչ մի ազգ դեռևս չի ստեղծել այսպիսի բարարան։ Եվ լեզուների իմացությունն է նախապայման հանդիսացել, եւ տքնաջան աշխատանքը, նրա մեծ երանդը, բուրըն աշխատասիրությունը, որ այդպիսի գիտական արտադրանք է տվել, ընդ որում նրա կինը, Սոֆիա Աճարյանը, հիշում է, որ Աճարյանը տարբեր առիթներով ասել է, որ ինքը ցկտում է, որ ամեն օր 15 էջ գրի, եւ չպետք է թերակնահատել դա, նույնիսկ կարելի է գերակնահատել, այնինչ պարզվում է, որ ինքը օրական 20 եւ ավելի էջեր է գրել։ Այո, եւ հատուկ կարգ է մշակել աշխատանքի, ասում է, շատ կանուխ է առնացել, ժամը 6-ից է սկսել աշխատել, սովորության համաձայն մինչև 7-ից սկսեց աշխատել, հետո նորից փոքրինչ ննջել է, վեր կացել եւ շարունակել աշխատել։ Եվ նրա ուսանողները լեգենդներ են հյուսել այդ մասին, ընդ որում ասել են, թե Հրաչյա Աճարյանը մի աչքով մի գիրք է գրել, մյուս աչքով մեկ այլ գիրք է գրել, կամ որ նա այդքան գրքեր է կարդացել, մի երեսը, էջի մի երեսը կարդացել է մի աչքով, մյուս երեսը մեկ այլ աչքով, այնինչ հետո հումորով հիշում է ականավոր լեզվաբանը, որ
խեղճ ուսանողներ չեն իմացել անգամ, որ այս ամենը մի տկար աչքի արգասիք է եղել։ Իդեպ նա ինքը պատգամում էր ուսանողներին եւ այսօր էլ եւ ինձ են այդպես դաստիարակել իմ դասախոսները եւ այսօր ես պատիվ ունեմ իմ ուսանողներին նույնը պատգամելու, որ կարդան բառարաններ, որովհետև դա շատ է օգնում, դա ճկունացնում է միտքը, հարստացնում է բառապաշարը, օգնում է բառերը համեմատել, բառապնջերով նոր բառեր սովորել եւ շատ լավ ազդեցություն է ունենում հատկապես նոր լեզուներ սովորելիս։ Այնուհետև հաջորդ պատգամը, որ անում էր, ասում էր ամեն օր մեկ էջ գրեք։ Ամեն օր մեկ էջ գրելով մենք տարեվերջին կունենանք 1 ամբողջական գիրք։ Եվ պաստորին ինքը գերակատարում էր իր պլանը և գրում էր 15-ից 20 էջ, բայց ուսանողներին պատգամում էր կամ երիտասարդ ասպիրանտներին պատգամում էր գոնե 1 էջ ամեն օր գրել։ Հաջորդ պատգամը ժամանակի խնայողությունն էր։ Հսկայական աշխատանք էր կատարել, բնականաբար ժամանակը կարողանում էր ճիշտ կառավարել մեծ գիտնականը եւ նույնը պատգամում էր իր աշակերտներին, որ պետք է ճիշտ կառավարել ժամանակը, ժամանակը սուղ է, պետք է այն ճիշտ նպատակներից առայեցնել եւ բացի այդ պետք է ճիշտ նպատակներ դնել, պետք է երկրորդականը տարբերակել առաջնայինից, հստակ նպատակ դնել եւ առանց վարանելու շարժվել առաջ այդ նպատակն իրականացնելու, ինչը որ իր օրինակով ցույց է տվել նաեւ։ Տիկին Սարգսյան, այդ ու կարդյուն եք անընդհատ շփվելու այսօրվա ուսանողության հետ։ Մենք երբ քննարկում ենք այստեղ տարբեր անուններ, հասկանում ենք, որ որոշակի ոլորտներում կա խնդիր, որտեղ չկան բավարար ուսանողներ, որովհետև հետաքրքրությունն ավելի պակաս է։ Բայց քանի որ լեզուն շնչող համակարգ է եւ անընդհատ գուցե եւ զարգանալու հայ եւ անտարբեր չմնալու մոտեցում է պահանջում, ի՞նչ է կարծում, ինչպես կգնահատեք այսօր հետաքրքրվածությունը մեր լեզվի հանդեպ։ Ես եւ համաձայն եմ ձեզ հետ, եւ համաձայն չեմ։ Համաձայն եմ ինչու, որ այո, իսկապես ժամանակները փոխվել են, այսօր ուսանողները ավելի հետաքրքրական եւ նոր ոլորտներ են բացահայտել եւ փորձում են այդ ուղությամբ ծառայեցնել իրենց գիտելիքները եւ այդ ուղությամբ շարունակել ուսումը։ Բայց համաձայն չեմ նաեւ, որովհետեւ կան եզակիներ, շնորհալի ուսանողներ, որոնք այնուամենայնիվ դառնում են գիտության նվիրյալներ, դրանք մեր մագիստրանտներն են, մեր ասպիրանտներն են, մեր ինստիտուտների երիտասարդ գիտաշխատողներն են, որոնք չնայած մեր երկրում գիտության այս չհարգված վիճակին շարունակում են գիտության ոլորտում աշխատել եւ իրենց ներդրումն ունենալ։ Եվ այս պարագայում իհարկե մենք չենք կարող նրանց մասին չխոսել եւ ասել, որ բացարձակապես չկան։ Իսկ ինչ վերաբերում է Աճարյանի նման նվիրյալների, իհարկե այսօր դժվար է այդպիսիններին գտնել առհասարակ աշխարհում, որովհետև եթե համեմատենք ինչպիսին էր Աճարյանը ուսանողության տարիներին կամ դպրոցահասակ տարիքում, այդպիսիք իհարկե այսօր երևի թե չկան կամ գուցե 1-2-ը, որոնց ես թերևս չեմ ճանաչում։ Աճարյանը փոքրուց, գիտեք, նա ուսում ստացել է, բայց կարելի է ասել, որ նաև ինքնուս էր, որովհետև քրոչետ հայրը նրան քրոչետ տարել է հարևանուհու մոտ, որպեսզի զբաղվեն երեխաների հետ, եւ այդ ժամանակ քույրը ոչինչ չի սովորել, որ մեծ է եղել իրենից, բայց ինքը յուրացրել է հայոց այբուբենը դեռևս նախադպրոցական տարիքում։ Այսինքն սա մարդու ցանկությունից է գալիս, մարդու օշտված լինելուց է գալիս, եւ նա այդ օշտված անձնավորությունը ություններից էր։ Հետո արդեն 12-13 տարեկանում նա գրեթե 18 լեզու գիտեր։ Եվ այդ սովորելու նոր լեզուներ յուրացնելու այդ նրա միտումը ի բնե էր, նա ի վերուս տոշտված էր դրանով։ Եվ հայրը, որը իդեպ կոշկակար էր, արհեստավոր, և թվում է, թե պետք է չիմանար կրթության և գիտության արժեքը, բայց բախտի բերմամբ նա իմանում է եւ ամեն ինչ անում է, որպեսզի Աճարյանը կարողանա հրաշալի կրթություն ստանալ, եւ օգնում է նրան, որպեսզի տեղափոխվի կեդրոնական վարժարան։ Բախտի բերմամբ Աճարյանին հանդիպում են նաեւ շատ լավ վարժապետներ, որոնք հասկանում են, որ իրենք այլևս ոչինչ չունեն տալու Աճարյանին, եւ իրենք են առաջարկում, որպեսզի Աճարյանը տեղափոխվի այլ ավելի լավ վարժարան, որտեղ այլ ավելի նոր առարկաներ կսովորի, նոր բաներ կյուրացնի։ Հետաքրքիր է, ձեզ ընդհատեմ, ասացիք, որ ասում են, որ այլևս
դեռևս ոչինչ չունեն տալու Աճարյանին, բայց այսօր գուցե այնքան ծավալուն գործ է արված, որ իրապես նաև մեր ուսանողներ էլ ավելին տալու տեղ չի մնացել, որպեսզի այդուք տեսնեք, որ այսպիսի անուն կարող է ծնվել։ Իհարկե նման անուններ 100 տարին մեկ են ծնվում, բայց ինչ-որ նոր բան պետք է արվի լեզվի մեջ, թե շատ բան է արված։ Չէ, իհարկե միշտ անելիք կա, եւ լեզուն, դուք էլ ասացիք, կանգուն վիճակում չէ, լեզուն անընդհատ շարժվող կենդանի օրգանիզմ է, նա անընդհատ զարգանում է, եւ մենք պետք է նրա հետևից հասնենք։ Այ երբեմն լինում է, այո, զարգացումը ի՞նչ մեթոդով է գնում։ Երբեմն լինում են վեճեր, ասում են, այսա չի կարելի գործածել, սա սխալ է, սա ճիշտ է։ Ոչ, լեզուն ինքն է որոշում, դա ճիշտ է թե սխալ։ Մենք այսօր վատ ենք արտահայտվում, որ այախոսությունը տարածված է, չէ՞, խոսակցական լեզվում, բայց այդ նույն վեճերը կային տարիներ առաջ, մարդիկ անընդհատ մտածում էին, որ ահա կմտնի գրական դաշտ, եւ մենք տեսնում ենք, որ չի մտել գրական դաշտ, այսինքն սա լեզվի բնականոն ճանապարհն է, եւ բնականաբար խոսակցականը պետք է տարբերվի գրականից, բնականաբար նա պետք է զարգացումներ ունենա, չէ՞, մեր լեզուն զարգացավ, եկավ գրափարի շրջանի, զարգացավ, հասավ միջին հայերենյան շրջանին, բարբարների տարածվածությամբ, այնուհետեւ աշխարհաբար, երկճյուղ աշխարհաբար, հարևան երկրների հետ փոխազդեցության հետևանքով նոր եկամուտ տարեր են գալիս, այսինքն լեզուն ինքն է իր ճանապարհը ընտրում։ Մենք ուղղակի փաստը արձանագրողներն ենք, լեզվաբանները փաստը արձանագրողներն են եւ հետագա սերունդներին փոխանցողն են, այդ լեզվական օրինաչափությունները վերհանողներն են, թե չէ լեզուն ինքնին զարգանում է։ Իսկ ինչը վերաբերում է ուսանողության հետաքրքրության, այ դուք ասում եք, որ ինքնին զարգանում է, բայց մասնագիտի խնդիրը որն է, այդ զարգացման ընթացքը դուք կարողանում եք ուղղորդել։ Երբեք, դա անհնարին բան։ Ոչ, մենք չենք կարող ուղղորդել։ Իսկ ինչպես է ինքն իր տեղը գտնում այդ ջրի հոսքի նման, հա, որ սխալ ուղով չընթանա։ Տեսեք, այնտեղ որտեղ պետք է կանգ առնի։ Բայց քանի որ ինչպես հասկացա, իմ 3 հյուրերը շատ ակտիվացան, գուցե հարցը հետաքրքիր քննարկման կվերածվի, ես այս պահին խնդրում եմ կարճատև դադար, այնուհետև կշարունակենք։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, ոնց որ դուք ինչ որ պատասխան ունեիք տալու։ Իհարկե, լեզուն զարգանում է եւ անկանխելի է լեզվի զարգացումը։ Նույնիսկ շատ սխալներ, տարածված սխալներ հետագայում այնքան են ծավալվում, որ լեզվաբանները ստիպված դրանք համարում են կանոնավոր իրողություններ։ Այլ տարբերակ չկա, լեզվաբանը պարտավոր է ասելու որն է ճիշտ, որը սխալը, սակայն եթե ժողովուրդը ինքն է որոշում, որ տվյալ բառը այդ հնչյունական տարբերակով պիտի կիրառի կամ բարի մաստը փոխում է ժամանակի ընթացքում, լինում է, որ ժողովուրդը սիրում է հեշտացնել ամեն բան, բարի մաստի շրջում է տեղի ունենում, եւ լեզվաբանները ասում են, բայց չեն կարող կանխել, իհարկե լեզվաբանները իրենց աշխատանքը կատարում են այդ առումով։ Հետո ցուլտակ այդպեսի փորձեր եղել են կաղապարներ ներմուծել լեզու, արհեստական կաղապարներ եւ այսպես բարեկարգելու համար լեզուն։ Լատիներենի օրինակով բարեկարգելու, հունարենի օրինակով, ըստ այդմ ունենք հունաբան հայերեն, ունենք լատինաբան հայերեն, բայց դրանք ի վերջո հաղթարմ են։ Իհարկե հունաբան հայերենը բառապաշարում այդ արհեստական նորակազմությունները հետագայում հաստատվեցին, այսինքն լեզուն չմերժեց։ Լատինաբանի ճակատագիրը մի քիչ այլ էր, հիմնականում մերժվեցին։ Այ ինչու, հետաքրքիր է, շատ հերականական միջամտությունները միշտ են մերժվում, իսկ բառային միջամտությունները կարող են նաև հաստատվել եւ գործածվել։ Ինչու, որովհետեւ քերականության մեջ, այսինքն կայուն է համակարգը, որտեղ խոսքի վրա չի կարելի ազդեցություն գործել։ Հասկանու՞մ, կարելի է բառային միավոր հուշել խոսողին, բայց ոչ թե կառուցվածք հուշել, խոսք հուշել, թե ինչպես ինքը ձևակերպի նախադասությունը։ Այդ փորձերը ձախողվում են։ Այդպեսի, ինչպես նշեցի, արդեն ունեցել ենք երկու այդպիսի տարբերակ, եւ հետքեր մնացել են, բայց բնականաբար չեն կարող ամբողջությամբ ավանդվել։ Ընդամենը ինչ որ ազդեցություններ են թողել, ունաբանի դեպքում բառապաշարային ազդեցությունները զգալի են, հատկապես նախածանցների։ Բայց նաև հարստացրին մեր լեզուն։ Եկեք նաև խոսենք բառապաշարի դեպքում, հնարավոր են այդ միջամտությունները, քերականության դեպքում ոչ։ Քերականության դեպքում երբեք չես կարող չունեցած որևէ քերականական կարգ ներմուծել, պարտադրել, բացառված բան է։ Իսկ չունեցած բառը կարող ես ներմուծել, եւ եթե հաջող է կազմությունը, կընդունվի եւ կկիրառվի։
Իդեպ վերադառնալով թեմային, հա, եթե թույլ կտաք շարունակեմ, քանի որ բարերից խոսեցինք, աճարանի մասին խոսելիս պետք է անպայման նկատի ունենալ նրա բարարանները։ Նա չափազանցություն չի, եթե ասեմ հանճարեղ բարարանագիրը։ Ընդ որում բավականին հավակնոտ։ Գործընկերներս նշեցին, որ հիմնադիր գիտնական է, բայց ինքը չի բավարարվել այսպես ճյուղի հիմունքներ նկարագրելով, ուրվագիծ տալով։ Ինքը փորձել է սպառել նյութը։ Տեսեք, այդպիսի ստուգաբանական բառը, բոլոր արմատները ներառել է հայերենի, մոտավորապես 11,000 արմատ։ Բոլոր ստուգաբանությունները ներառել է, ընդ որում նաև ոչ հավաստի ստուգաբանությունները։ Ինքնուրույն մեծապես լրացրել է այդ կազմը, այսինքն ինքնուրույն ստուգաբանություններով մեծապես լրացրել է կազմը։ Ընդ որում մեծ զգուշություն է ցուցաբերել, մշտապես կապի մեջ էր իր երկու ուսուցիչների հետ, Մեյեի և Շուպշմանի, նամակագրական կապի մեջ էր, և նրանց հավանության դեպքում է միայն ներմուծել բարերը։ Բարահոդվածի կառուցվածքը ևս բավականին ինֆորմատիվ է, այսինքն և ճանաչում ես բարի իր նախնական վիճակում, և ճանաչում ես բարի իր հետագա վիճակում, ժամանակակից բարբարների մեջ արտացոլված։ Հաջորդ բարարանը, որ պետք է հիշատակել, գավառական բարարանն է, 30,000 միավորից բաղկացած, այսինքն բարբարային բարերի բարարանը։ Գործընկերս նշեց, որ ուսուցչությամբ է զբաղվել Հայաստանի տարբեր բնակավայրերում, գաղթօջախներում, բայց հյուրընկալ քաղաքների խոսքը ուսումնասիրել է բարբարային խոսքը։ Այսպես անդուլ աշխատող միտք է, նա հանգիստ չուներ, անդադար էր աշխատում, իսկապես, սա չափազանցություն չի։ Եվ այդ նյութերը ամփոփում է բարարանում, իսկ բացի այդ նաև առանձին բարբարներ է ուսումնասիրում, բացի այդ նաև որպես տեսաբան էր նոր արար։ Երևի լսած կնեք շատերը, անունը չգիտեն, բայց գուցե լսած լինեն, ում ճյուղի բարբար, էլ ճյուղի բարբար, կը ճյուղի բարբար։ Ձևաբանական տարբերությունների հիմքով դասակարգումն է, որի հեղինակը ինքն է։ Իդեպ Սորբոնի համալսարանում նրա դիսերտացիան էր սա, որ հետագայում ինքը անվանափոխեց, լրացումներ արեց և վերահրատարակեց։ Նշելի է նրա բարարանների կազմում իհարկե անձնանունների բարարանը։ Սա ոչ միայն լեզվաբանական, այլև հանրագիտարանային բարարան է, այսինքն, տեսեք, հնագույն ժամանակներից միջև 15-րդ դարը բոլոր անձնանունները մեր մատենագրության ներառված են, այսինքն փորձ արված բոլորը ներառել։ Հիմա իհարկե մատենագրության մեջ հայտնի գալիս նաև այլ անձնանուններ, որոնք ինքը չի ներառել, չի նկատել, որտեղ պարզ է բոլոր ձեռագրերը ձեռքի տակ չեն եղել, բայց իր նպատակը եղել է բոլորը ներառել, ընդ որում տվել նաև կենսագրական տեղեկություններ, այսինքն մեր մատենագրության բոլոր անհայտ և հայտնի անունները, աննշան ու նշանավոր մարդիկ ամփոփված են այս բարարանում և կից կենսագրական տեղեկություններ։ Հետաքրքիր է նաև, որ բարարանը հնարություն է տալիս անվան հաճախությանը ծանոթ, հաճախ գործածության բանին ծանոթանալ, որ քանվեն հաճախակի գործածության։ Վիճակագրական տվյալներ է տալիս, որտեղ բոլոր հիշատակություններն են ներառել, բոլոր հիշատակությունները, այսինքն առելի ջանք, սա աներևակայելի ջանք է ուղղակի։ Ես մի տվյալ ասեմ, որպեսի ի լրացումն, հա, ես իմ ձևակերպմա, ուրեմն ինքն իր հուշերում գրում է, որ լիակատար քերականությունը, որ գործընկերներս հիշատակեցին 562 լեզուների համեմատությամբ, ինքը նախատեսել էր 10 հատոր։ Սա ասում է ամփոփումն է 1000 ստվար հոդվածների և 100 ստվար գրքերի։ Պատկերացնում եք ծավալը, 1000 ստվար հոդված և 100 ստվար գիրք։ Դե իր գրելու հաճախականության դեպքում ես չեմ զարմանում։ Եվ մեծ հետևողականություն, տեսեք, ստուգաբանական բառանը 40 տարվա աշխատանքի արդյունք է։ Ընդ որում դեպքեր են եղել, երբ կորստի վտանգ եղել, արգրավելու և այլն, բայց փառք Աստծո… Ինչ արգրավելու նրա աշխատանքը։ Հա, աշխատանքը, քանի որ շրջում էր, հա, տարբեր տեղերում։ Այ հետաքրքիր, չէ, շատ կարևոր է, որ այս պատմությունների մասին ներկայացնենք ավելի մանրամասն, որովհետև հանրությունը ի վերջո բացի նրա գիտական աշխատությունների մասին պիտի իմանա այս գաղտնի հետաքրքիր ինտրիգային պատմությունների մասին, որ խնդրեմ, ներերեցուն եմ խնդրում, պարոն Սիրյան, ներկայացրեք։ Հայտնի է, որ
1937 թվականին Աննատի պաշտամունքի դարիներին նաև մեղադրանք է առաջադրվել Աճարյանին, առայն որ նա գաղտնի կապեր է ունեցել հեղափոխականների հետ, ակա հեղափոխական գործունեությունը ծավալել, իբր համալսարանի ամբիոնից օգտվելով, իր շուրջը համախմբելով բազում համալսարանականների, եւ գաղտնի նամակագրական կապեր ունեցել անգլիացիների հետ, եւ այսպիսով նրան ի վերջո մեղադրել են ազգայնամորության մեղադրանքով 2 տարի, եթե չեմ սխալվում, դատապարտել են ազգայնամորության, անգլիամորության տեսանկյունից եւ ազատազրկել են 2 տարի ու կես 6-ի փոխարեն, այո, ճիշտ է, դատը տեղի ունեցել եւ դատավորը նրան հարցրել է, որում ասել է, որ քեզ այսպիսի մեղադրանք է առաջադրվում, նա ասել է, ես ազգայնամոլ չեմ, ազգայնամոլը շովինիստն է, որը սիրում է միայն իր ազգին, ատում է ուրիշ ազգերին, ես ազգասեր եմ, ես ուրիշ ազգերի չեմ ատում, իսկ ինչ վատ բան կա ազգասեր լինելու մեջ, չէ՞ որ մենք փոքրիկ ազգ ենք, փոքրիկ ժողովուրդ ենք, եւ ազգասեր լինելը մեզ համար շատ կարեւոր է մեր ազգային ինքնությունը պահպանելու համար։ Եվ իհարկե նրան համալսարանական ամբիոնից կտրելը, որ սիրել է իր ուսանողներին, իր մանկավարժական գործունեությունը, շատ ծանր ապրումներ է ունեցել, բայց բարեբախտաբար համախմբել է բանտում իր շուրջը մի շարք հայտնի եւ անհայտ անձանց եւ դասավանդել է օտար լեզուներ, դասավանդել է պատմություն, աշխարհագրություն, ասեմ, որ նա միայն լեզվաբան չէր, նա հայագետ է, իսկ հայագետ ասելով հասկանում ենք, որ թե հայոց պատմության լավագույն գիտակը եղել եւ աշխատություններ են նվիրել հայոց պատմության տարբեր հարցերի, հայ քաղաքականության պատմություն, աշխատության հեղինակն է, եւ գրականության, հայ նոր գրականության պատմության ուսումնասիրության հեղինակն է, 1900-ական թվականներին ընդվորում այդ աշխատությունը հեղինակել, այսինքն նրա ուսումնասիրությունների ոլորտը շատ լայն է եղել, ընդգրկել է հայագիտության տարբեր ոլորտներ, տարբեր հարցեր։ Այդ տեսնում եք, դուք այսքան բան եք նշում եւ երբեմն երբ փորձում ենք համակերպել այն իրականության հետ, որ դե ոչինչ, որ հանրությունը չի ճանաչվում, ես մի տեսակ դրա հետ անհաշտ եմ մնում։ Նրա կինը, Սոֆիա Աճարյանը, կարողացել է մասապուրց անել, փրկել անձնանունների բառարանը, և նրանց դուռը և պատուհանը փակել են միայն իրենց տան աշխատողը, որին ուղղակի նրանք պատահաբար հանդիպել են և որպե վայրիկին է եղել, իրենց խնամքին են վերցրել, կարելի ասել այսպես, միայն խոհանոցն են տրամադրել այդ կնոջը, գիշերը գնում է, այդ կնոջը խնդրում է, որ մտնի սենյակ և փրկի այդ ձեռագրերը, մի կեր կարողանում է պատշկամբից մտնել և իր փորին է կապում, ձեռագիրը տանում է իր բարեկամներից մեկին, խնդրում է, որ խնամքով պահեն, և այգի ծառերից մեկի տակ են պահում, մոմլատից կտորով փաթաթում են, դնում են երկաթյա սնդուկի մեջ և պահում են, և այդ ծառը դիտավորությամբ չեն ջրում, այնքան ժամանակ, որ ծառը չորանում է, հետո կինը ասում է, ծառը չորանում է և ծնունդ է տալիս այդպիսի մեծ աշխատության, այսինքն այդ աշխատությունը փրկվում է ի հաշիվ ծառի չորացման։ Հետաքրքիր է, այսօր իհարկե հեռուստատեսությունը, որ ողողված է ամենատարբեր ժամանցային հաղորդումներով և հեռուստա նովելներով, եթե կարելի է գոնե այդպես ձևակերպել, մենք հասկանում ենք, որ եթե մենք անդրադառնում ենք իրապես մեր լեզվին, դա շատ հարուստ է, բայց խոսակցություններ կան, ես իդեմս դրանցա վառ ներկայացուցիչներից մեկն եմ, որ պարբերաբար այդ քննարկումները լինում են, որ հանրությունը մի տեսակ չի կարողանում ժամանցային թեթև ես հեռուստանովելների մեջ լսել հայերենի այդ խիստ պահպաված գրական լեզուն, որովհետև մի տեսակ հավաստի չէ,
Այ ասացիք մի հատ էերով խոսելու, հա, խնդիրը արդեն իսկ քննարկման առարկա էր։ Այսօր գրեթե կարելի է ասել, որ շատ քիչ է եւ շատ քիչ հաղորդումներում է կամ գուցե ֆիլմերում է, որ մենք կարողանում ենք տեսնել էերով խոսելու եւ առհասարակ շատ գրական հայերենով խոսելու, բայց ոչ ականջ ծակող հնչերանգի մասին։ Հիմա ի՞նչ անել։ Գնալ հանրության կմահաճույքով, թե իրապես այդ խնդիրը կա, իրապես որոշակի ձևաչափի հաղորդումներ կամ հերթանովելներ կարող են իրենց թույլ տալ խեղել, այսպես ասեմ, կամ չպահել այդ կանոնները մեր քերականության։ Եկեք տեսնենք ինքներս։ Ինքներս վերելուսենք եւ հասկանանք։ Ժամանակին կարծում եմ բոլորն էլ նայել են եւ այսօր էլ հաճույքով նայում են հայ ֆիլմի, չէ՞, կատագերկական ժանրի ֆիլմերը, եւ այնտեղ շատ գրական գեղեցիկ հայրեն է հնչում։ Բայց բոլորը հասկանում են, բոլորը գոհ են, բոլորը շատ հաճույքով նայում են, եւ այնտեղ մենք խոսակցական ժարգոնային տարրեր ներմուծելու խնդիր չունենք, եւ այդ տարրերը անհրաժեշտ չեն, որպեսզի խոսքը ավելի զվարճալի դառնա։ Այսինքն, սա իրականում ոչ հավաստի փաստարկ է, որը բերում են, եկեք չվախենանք այդ բառից, տգետ մարդիկ, որոնք չեն ուզում սովորել հայերեն, չեն ուզում խոսել գեղեցիկ, եւ իրենց այս ցուլությունը արդարացնում են այս մտքով։ Դրա փայլուն օրինակներից մեկն է, որ ես միշտ օրինակ եմ վերում Թումանյանին, ասում եմ, ինչպես էր սկսվում, հա, ոչ այդքան ձերասած գյուղացի համար, ժողովրդախոսակցական լեզուն է, որը բարդավի գրեհկություն չկա։ Պարտադիր չէ, որ ժարգոնային տարրեր ունենա։ Այսօր մեր ժողովրդախոսակցական լեզու ներթափանցել են ժարգոնային տարրեր եւ գրեհկաբանություններ, եւ դա է պատճառը, որ այսպես երկփեղկվել է մեր հասարակությունը եւ մի հատվածը տանել չի կարողանում այդ լեզվավիճակը, մյուս մասը ասում է, որ դա է երիտասարդների լեզուն, ոչ, դա չէ, ուղղակի մենք պետք է տարբերակենք, որ հասարակական փոքր խմբերի այդ լեզվական տարրերը, դրանք իրենց գործածության դաշտ ունեն։ Ժարգոնն էլ է լեզվաբանների ուսումնասիրության դաշտը, ժարգոնի վերաբերող բառարաններ են գրվում եւ ուսումնասիրում են լեզվաբանները, այդ թեմայով ատենախոսություններ են պաշտպանում, այսինքն սա եւս ուսումնասիրության ենթակա դաշտ է, բայց սա այդ տաբու լեզուն կա։ Դա այդ տաբու լեզուն է, որը չպետք է դառնա առօրյա խոսակցական։ Եվ առավել եւս կարող է լինել դրա օգնությունը, այսինքն սա ընտանիքում աշխատելու խնդիր է, դպրոցում ինչ անել, շատ պակաս կարդալու խնդիր է, ի՞նչն է, այսինքն տանը, իհարկե մենք հասկանում ենք, որ կենցաղում, ընկերական միջավայրում մենք ավելի քան, հա, իսկ քերականությունը ոչ թե հայերեն չենք խոսում կամ խոսում ենք ժարգոնով, ինչպես դուք ասացիք, բայց մի քիչ կա այդ կենցաղային լեզուն, սա գուցե պետք է բացառել, ի՞նչ անել։ Չէ, իհարկե կենցաղային իր տեղն ունի, մենք չենք կարող խոհանոցում խիստ գրական հայերեն խոսել եւ պարտադրել, որ մեր տան անդամները ենթադրենք ճաշելիս կամ մայրը երեխայի հետ զրուցելիս շատ խիստ գրական բառապաշարով խոսի, հնաբանություններ օգտագործի եւ այլն։ Սա էլ մեկ այլ ծառայողություն է, որ եւս ընդունելի չէ, բայց այն խոսակցական գեղեցիկ կենթանի լեզուն մենք կորցնում ենք ներմուծելով այդ տհաճ բառաշերտը, այդ օտար բառերը, որոնց հայերեն գեղեցիկ համարժեքները մենք ունենք։ Իհարկե, էլի այստեղ եւս պիտի ծայրահեղությունների չգնալու ենք։ Ամեն մեկս ինքնուրույն պետք է փորձենք լուծել այդ հարցը։ Մենք ուսանողներին են, մենք ասում ենք, տեսեք, դուք ուսանող եք, չէ՞, այսօր դուք սովորում եք բանասիրություն, վաղը դառնալու եք մեծ լեզվաբան, դուք եք կրթելու շատերին, աշխատելու եք դպրոցներում, համալսարաններում։ Դուք այսօր ուսանող եք եւ պետք է մաքրեք ձեր լեզուն։ Ինքներդ աշխատեք մաքրել։ Ամենուր, ինչ որ տհաճ բառ եք ասում, սխալ արտահայտություն եք ասում, ինքներդ ձեզ փորձեք վերահսկել եւ պատժել։ Եվ մի քանի տարի հետո դուք արդեն գեղեցիկ կխոսեք եւ մեր հասարակության մեջ մեկ հոգի արդեն կանցնի այդ գեղեցիկ խոսելու ճանապարհին կլինի, հասկանում եք։ Այսինքն մենք ինքներս պետք է աշխատենք։ Իհարկե մեծ դեր ունեն համալսարանները, ուսուցիչները, հատկապես հայ մայրերը։ Ցավոք, վերջին շրջանում հայ կնոջ կերպարը լրիվ աղավաղվեց, աղճատվեց, եւ հայ կինը, որ պետք է հեռու լիներ գրեք խոսքից, այսօր կարողանում է իրեն թույլ տալ գրեհկաբանություններ արտաբերել հասարակական վայրերում, վատ բարերով անվանակոչել տարբեր մարդկանց, սա անընդունելի է իհարկե։ Դե հանգիստ կանայքը հայհոյում են համացանցում, մենք անընդունելի ենք խոսում ենք, եւ բնականաբար հայ մայրը պետք է գիտակցի, որ ինքը իր օրինակով կրթում է իր զավակին։ Մենք չենք կարող երեխային դպրոցում, չէ՞, ուսուցիչը,
չի կարող երեխային դպրոցում ասել, սա գրականն է, սա ճիշտն է, շատ սա լավն է, սա գրեհեկաբանություն է, բայց նա տանը կտեսնի, երեխաները տեսնում են, այսինքն մենք պետք է մեր օրինակներով ցույց տանք։ Իսկ ինչ վերաբերում է հերոստատեսությանը, ես կարծում եմ, մեր հերոստատեսության ղեկավարությունը այստեղ մեծ դեր ունի։ Ինչ հաղորդումներ են իրենք մատուցում հանրությանը։ Վերջին շրջանում ես ինքս պատկերացրեք, գրեթե չեմ ուզում դիտել որևէ հաղորդում, որովհետև տեսնում եմ, որ այնտեղ միախառնվել է այդ ժարգոնը, չգիտես ինչու, ժամանցային հաղորդումների գլխավոր այդպես լեզվավիճակն է դարձել, որը կարծում եմ սխալ է եւ դրանով չի ամենևին պայմանավորված վարճալի լինելը կամ ժամանցային լինելը։ Ես ինչու եկա սրան, որովհետև ի վերջո այս մարդու արված տիտանական աշխատանքը մենք պիտի կարողանանք դա արժևորել եւ գնահատել։ Խնդիրը հետեւյալն է։ Շատ ճիշտ եք ձեր դիտարկման մեջ ասում եմ, միշտ ապեք կրթել ձեր երեխաներին, այլ կրթեք ինքներդ ձեզ, որովհետև ձեր երեխաները միևնույնն է մեծանալիս նմանվելու են ձեզ։ Հետևաբար ինչպես ենք մենք խոսում մեր երեխայի հետ, ինքն անմիջապես դու տեսնում ես, թե երեխայի հետ ինչպես են խոսում։ Եթե տանը մայրն ասում է «Էթանք», հա, գնալու փոխարեն, բնականաբար այդ երեխան անընդհատ լսում է դա։ Ինչ վերաբերում է հերոստատեսությանը, ես բազմիցս իհարկե առիթ ունեցել եմ ասելու, որ ժամանակին հերոստատեսությունը մեզ համար ճաշակ, որակ, լեզու, թելադրող փոքրիկ մի արկղ էր, որին նայելով եւ սանրվածք է ինք որոշում երիտասարդության եւ հագուստ եւ իհարկե խոսելու կերպ։ Այսօր անշուշտ ձեր նշած հաղորդումները, որոնք գրեթե արդեն ժարգոնին են հասել ու գուցե անցել են, սրանք ամեն օր կան մեն հերոստատեսությամբ, հերոստանովելներով եւ այլն։ Կա ինչ-որ բան արվում է, որպեսզի սա, չգիտեմ, բացառել, արգելել, որևէ աշխատանքներ դուք ծանոթ եք, որ հնարավոր է անել, թեկուզ արգելել, եթե մի բանի դեմ չես կարողանում առնել, ուրեմն պետք է արգելել, այդպիսի աշխատանքներ արվում են։ Ես նախ ասեմ կարծիքս քննարկող հարցի վերաբերյալ, չեմ կարծում, թե հերոստատեսությունը պիտի գեղեցկախոսի, հերոստատեսությունը պիտի ճիշտ խոսի, այսինքն այն հայերենը պիտի հնչի, որը բարձրացել է ամբիոն, սա նշանակում է, սա խոսք է ուղղված ժողովրդին, պիտի հարգես մարդուն, հարգես ինքդ քեզ։ Գեղեցկախոսությունը վտանգներ ունի, կարելի խուսափել, ուղղակի ճիշտ խոսել եւ ճիշտ հայերեն քարոզել։ Պետք չի այդպես, նորմալ է նաև, որ որևէ լեզու, նաև հայերենը, կարող է ունենալ այդպիսի դրսևորումներ փողոցային եւ այլն։ Նորմալ է, լեզուն, լեզուն, այո, պարփակում է բոլոր ոլորտները, բոլոր ասպարեզները եւ ըստ այդմ ունենում է իր դրսևորումը։ Չի կարող փողոցում հնչել բարձր հայերեն, փողոցի հայերենն էլ է հայերեն։ Պարզապես ի՞նչն է խնդիրը հերոստատեսության դեպքում, որ այդ պատշաճությունը չի պահվում, այսինքն չեն գիտակցում ինչ հարթակ է եւ ինչ հայերեն պիտի հնչի, բայց հայերենը չարժի նաեւ ծանրացնել, այնպիսի լեզու դարձնել, որ երիտասարդին վանի, հա, այսպես գեղեցկախոսել բան։ Հայերենը ռետորիկայի լեզու չէ, նաեւ ռետորիկայի լեզու է, բայց ում ասեմ, այսպիսի չափազանցություն ծայրահեղություններ էլ չունեն։ Իսկ մաքրության համար հետևողականություն է պետք, ղեկավար այրերից պետք է սկսվի, նրանք են ստանձնել ամեն հարց, նաև սա հետևողականություն, երբ որ խստություն բանեցվի, անպայման կհետևեն հերոստանգերությունների ղեկավարը, չի բանեցվում, բարձի թողի է, խոսում են ով ինչպես կարող է։ Ես մի հարց եմ ուզում ուղղել, չգիտեմ մասնագիտորեն դուք դրա պատասխանը ոնց կտաք, բայց այ անգլերենի դեպքում ես տեսնում, թե որքան էս լեզուն անընդհատ կրճատվում, հա, նրա գրելու կերպը կրճատվում է, չգիտեմ, շատ հաճախ է ինչ-որ փոփոխության ենթարկվում, որովհետև ես այնքան վաղուց չէ, որ փորձում եմ, հա, ուսումնասիրել էս լեզուն, բայց այդ ընթացքում անընդհատ մասնագետերից լսում եմ, թե ինչ կար ժամանակահատվածում որքան փոփոխություններ է ենթարկվել, դա դեպի վատը, բայց որովհետև ինչ-որ կրճատումներ գրելա ոճի մեջ, սա իրականում լեզվի վրա ազդում է, եւ արդյոք մեզ մոտ նման փոփոխություններ արվում են, այսինքն կրճատվեն, ինչ-որ բաներ փոփոխվեն, որովհետև ինձ թվում է ճիշտ հակառակը չի պիտի լինի։ Սխալ չեն համարում անգլերենը, թեկուզ եթե դիտարկենք, դա լեզվի բնականոն ճանապարհ է, խնայողությունը լեզվի կարևոր գործառույթներից է, լեզուն ձգտում է խնայողության, մենք մեր առօրյայում ձգտում ենք խնայողության, մենք խնայում ենք ժամանակը, լեզուն էլ խնայողության է գնում եւ կրճատում է իր այդ լեզվական արտահայտման միջոցները, կլինի դա հնչյունների տեսքով, արտաբերելիս, չէ՞, մենք կարող ենք, որևէ օրինակ հայերենի դեպքում կարող եք վերել, ասացեք։ Ես ընդ որում ասեմ, իրականում
լեզվի բնականոն զարգացման արկածիկը այն, որ քիչ էներգիայի վաճառումով շատ տեղեկություն հաղորդվի, այսինքն այդ կրճատումները, ամփոփումները պայմանավորված են դրանով, դա առաջընթաց է։ Ընդ որում անգլերենի առումով ձեզ մի օրինակ ասեմ, երբ որ Հրաչի Աճարյանին ասում են, թե ինչպես է դու շատ լավ անգլերեն գիտես, փայլուն անգլերեն գիտես, իսկ ռուսերեն չգիտես, նա պատասխանում է, ասում է, որովհետև անգլերենը դյուրին լեզու է, անգլերեն 300 բառ բավական է իմանալ և զեկուցում կարդալ, իսկ որ ճար կարդալ, իսկ ռուսերենը բավական խրթին է, այդպիսով է մեծանուն լեզվաբանը բացատրում, իսկ դրա հետևանքով նրան Ռուսաստանի ազգային ակադեմիայի անդամ չեն ընտրել նրան, այդ իսկ պատճառով, որ այդքան լավ ռուսերեն չի իմացել, ինչքան ուրիշ լեզուներ, այդ թվում անգլերեն։ Դուք ինչ-որ բան էիք ասում, խնդրեմ Տիկի Սարգսյան։ Լեզուն ձգտում է խնայողության և եթե մեզ բոլորիս ծանոթ է, ամենամեծ խնայողությունը, որ նախադասությունը մենք այդ լեզվի խնայողության միտումներով կրճատել ենք, ես իմը կարծում եմ բոլորը գիտեն, բայց չգիտեն, որ ես ինչ իմանամն է։ Ես ինչ իմանամը արդեն կրճատվել է և դարձել է առօրյա խոսակցական մի փոքրիկ տարբ, բայց գրական հարթության մեջ չկիրառվող է։ Նույնը նաև գրականում լեզուն իր զարգացման ճանապարհին տարբեր բառաձևեր է կրճատում, քերականական միջոցներ են կրճատվում, այն կցական բառաձևերից անցում է կատարում դեպի բառաձևեր։ Եթե մենք ընտրում ենք նախադասություններ, այ տեսեք դերբայական դարձվածներով նախադասությունները սկսել են քիչ կիրառվել, որովհետև դրանք երկարահուն չեն, դրա փոխարեն արդեն ավելի բարձ ընդարձակ նախադասություններն են կիրառվում առաջ։ Բայց վտանգ չկա, որ այստեղ օրինակ ինչ-որ բան կփչանա, չգիտեմ, լեզուն կամած կամած ինչ-որ։ Լեզվի բնականոն ճանապարհը բոլոր լեզուներին բնորոշ է այդ։ Հին լեզուներին հատուկ է, օրինակ, դերբայական դասվածների, այսպես հերթականություն։ Ուհ։ Եվ լատիներենին, եւ գրաֆարին հատուկ։ Հիմա այդպեսի բան չկա, գնում են դիմավոր ձևեր։ Հայերենի մասին եմ ասում։ Ուհ։ Աշխարհաբարի մասին։ Իսկ կրճատումների հայրենն էլ է գնացել, եթե հիշենք ամենա հայտնի օրինակներից, ժամանակին ասում էին նստեցեք, խոսեցեք, հիմա ասում են խոսեք, նստեք, եւ գրական ձևեր են, այսինքն այդ ցոյական հիմքերը ամփոփվել են, սա բոլոր լեզուներն էլ այս ճանապարհով գնում են եւ նորմալ է ուղղակի։ Լեզուն դառնալու պատճառական բայերի անցյալ կատարյալի երկար ձևերը հիմա ընդունելի չեն, օրինակ բարձրացրեցի, բարձրացրեցիր ասել փոխանակ, պետք է ասել բարձրացրի, բարձրացրիր, եւ նույն կերպ պետք է խոնարել, հարցնել, վերցնել, լցնել բայերը, որոնք թեև պատճառական ածնցով բայեր չեն, բայց նմանություն ունենալով պատճառական բայերին նույն կերպ են խոնարվում, այսինքն հարցրի, հարցրիր, պետք չէ հարցրեցի, հարցրեցիր ասել, կարծեւերը պետք է։ Ես հիշում եմ հատկապես հիմա իմ աշակերտների հետ էլ, երբ խոսում ենք, թե ինչպես, ինչ է նշանակում ճիշտ հայերենով խոսել, դե իբրև բոլորս հայերեն ենք խոսում, բերեցինք ձեռնարկ կար, որը շատ լավ բերում էր օրինակները, հատկապես անընդհատ ծխալ կիրառվող, օրինակ երաշտական, այլ ոչ թե հա երաժշտական կամ բշկական կամ մեշք, աշք, չգիտեմ, կտրել, մկրատ, 30, որոշակի արտահայտությունների մասին և էլի մի քիչ շարունակական, երբ ասում էինք, որ երբ դուք լսում եք, հա, խոսեք գրագետ կամ խոսեք կիրթ, դուք մտածում եք, որ այստեղ ինչ-որ շատ բարդ մի բան է ձեզնից պահանջվում, մինչդեռ ընդամենը ձեր խոսքն ավելի գեղեցիկ լինելու համար, հաստատ եթե դուք ասեք բժշկական, շատ ավելի ներկայանալի կլինեք որպես կին, քան բժշկական։ Եվ դիմացինին հասկանալի։ Մենք շատ ենք, հա, լսում, աշքը ցավում է, մեշքը ցավում է, եւ իրապես երբ դու նայում ես աշքի ու աչքի տարբերությունը, գեղեցկությունը իրապես ակնհայտ երևում է։ Եվ խնդիրը հենց սա է, որ այսպիսի սխալներ, այսինքն արվում է հերոստատեսությամբ հաղորդավարների կողմից, արվում է դերասանների կողմից, այ օրինակ բեմում, երբ մենք գնում ենք ինքներս որպես դերասան միևնույն է, նայում ենք ներկայացում, այսպիսի սխալ եթե լինի, չնայած որ կարելի ասել չի լինում, բայց եթե լինի, շատ ակնառու ականջ է ծակում միանգամից, դու այնպիսի տպավորություն է, որ բեմը որևէ սխալ չի ասում, թատրոնը համեմատաբար վերահսկվում է, մի տեսակ մարսել է, այն հենց սա է հետաքրքիր, հա, ժամանակի ընթացքում քերականական բազմացեվությունն էլ է կրճատվում եւ նկատվում է այդ միտումը, որ շեղումները, անկանոն դրսևորումները մի ընդհանուրի
այդ ընդհանուր լեզվավիճակի հանգեցվեն, օրինակ կին բառը միակ բառն է, որ հոգնակի կազմության տարբերություն է ցուցաբերում։ Իհարկե պարոն, պարոնակ եւ տիկին, տիկնակ, պարոններ են ասում, տիկիններ են ասում, կինը մնում է միակը։ Ինչ կլինի, որ ասենք կիներ, օրինակի համար ես իմ ուսանողներին տարբեր առիթներով ասում եմ, իրենք ասում են, ոչ, անսովոր, ինչպես կարելի ասել կիներ, բայց եթե ժամանակի ընթացքում կիրառվի, ապա սովորական կդառնա հետագայում։ Հիմա արևմտահայերը ասում են կիներ։ Այսինքն, այստեղ նաև արևմտահայերենի եւ արևելահայերենի մասին կարելի է խոսել, մանավանդ որ Հրաչյա Աճարյանը արևմտահայ միջավայրում է մեծացել, ծնվել, ավելի ճիշտ Պոլսում է մեծացել եւ խոսել է արևմտահայերեն, մինչեւ իր կյանքի վերջը շարունակել է հին ուղագրությամբ գրել, Մեսրոպյան ուղագրությամբ գրել, որ այդպես էլ մինչև օրս արևմտահայերը նոր ուղագրությունը ընդունելի չհամարեցին եւ այդ բուրըն վեճերը դեռ ծավալվում են, նրանք միշտ ասում են, որ պետք է հետևել հին ուղագրության, վերադառնալ այո Մեսրոպյան։ Այ հետաքրքիր է հայտնի նեի պատմությունը, հա, ինչու՞ չկա, որովհետեւ բոլորն ասում են, բա ինչ գեղեցիկ է հնչումի վերջով բոլոր լեզուներն ունեն իրենց իգական եւ արական տարբերությունը, մենք ասում ենք դե նա նա, բայց կար առաջ նե, ինչու այդ նեն չկա էլ։ Այ մենք խոսեցինք, այո, արիստարական բանկերը խոսեց լատինաբան հայերեն, այո, դա լատինաբան հայերենի օրինակ է, արիստականություն, խոսեցինք բառը կարող ես կազմել եւ ներմուծել, եւ եթե հաջող կազմություն է, ապա գործածվի, բայց քերականական կար, մեր գոյականը սերտ չունի եւ դեր անունը սերտ չունի, չունի եւ վերջ, պետք է հաշվել այդ իրողությունը, ընդ որում եթե փորձես ներմուծել, անհաջողության ես մատնվելու, նեն դարձել է այսպես գեղեցիկ հնչող բառ, ընդ որում ասեմ, դա պայմանավորված է եղել նրանով, որ մենք հայերեն քերականություն չենք ունեցել 5-րդ դարում, որ հայերենի այբուբենը ստեղծվել է եւ ծավալվել է հայերեն քերականություն, ստիպված են եղել հունարենի քերականությունը թարգմանել, իսկ թարգմանողները շատ լուրջ դժվարություններ են հաղթահարել, հունարենում եղել են այդ իրողությունները, իսկ հայ թարգմանիչները արհեստական ձևեր են կազմել թարգմանելիս, մենք սիրում ենք ոչ թե խուսափել են, շրջանցել են, կարողացել են ճիշտ կողմնորոշվել, ինչը հատուկ չէ հայերենին, դա մի կողմ թողնել, ստեղծել են այդ ձևերը և այդպիսով ներմուսվել են նեն, հետո երկակի թվի ինչ-որ քերականական ձևեր են ստեղծվել, բայց եւ դրանք երկար կյանք չեն ունեցել բնականաբար, որովհետեւ արհեստական ձևերը, շինցու ձևերը չեն կարող։ Հետաքրքիր է, օտարի համար հայերեն լեզու ուսուցանելը քերականական առումով բարդ է։ Ես շատ եմ լսում, որ ասում են բարդ է։ Ինձ վիճակվել է աշխատել օտարախոսների հետ, որոնք բացարձակապես չեն լսել հայերեն, եւ արդեն հնչյունները սովորեցնելիս, տարերը սովորեցնելիս մեծ դժվարություն է լինում։ Հայերի համար հեշտ է սովորել օտարերեն, որովհետեւ մեր հնչյունական համակարգը շատ հարուստ է։ Մենք այդ բոլոր հնչյուններին ծանոթ ենք, մեր ականջը սովոր է, մեր խոսքային ապարատը զարգացած է, կարողանում ենք հեշտությամբ յուրացնել, բայց օտարախոսներին դժվար է, եւ այս փուլը հաղթահարելուց հետո արդեն քերականական համակարգը յուրացնելը, պատկերացրեք, ավելի հեշտ է լինում։ Այո, մի երբ հիշում եմ մեր հաղորդման ժամանակ Մաշտոցի մասին էինք խոսում, այդ ժամանակ էր, որ հպարտությամբ նշեցինք, թե որքան հեշտ է հայի համար օտար լեզու ուսուցանել, հակապես հնչյունները արտաբերելու, որովհետև երևի թե չկա որևէ հնչյուն, որը մեր լեզվում չկա ու մենք չենք կարող դա արտաբերել։ Իհարկե, այդ հարստության համար շատ ենք հպարտանում ու պարծենում, բայց ես հուսամ, որ միայն պարծենալը ու հպարտանալը չի լինի, այսինքն մենք իրապես կճանաչենք, գիտեք, երբ մենք խոսում ենք արժե համակարգից վերանայելուց եւ փորձելու, հա, այդ դասարակությունը պահելու, կիրթ մարդ լինելու եւ այլն եւ այլն, սա անմիջական կապ ունի իրապես ճանաչելու քո ազգին, քո ազգի անուններին, նրանց արած գործին, նրանց թողած կենսագրությանը, որովհետև այ երբ մենք խոսում ենք, վայ, ինչ լավ լեզու ունենք մենք, կամ ինչքան հարուստ է մեր լեզուն, մենք այդ անցած ճանապարհը այնուամենայնիվ շատերը ուղղակի չգիտեն։ Ո՞նց է եղել, ինչպես է փոփոխվել, չի փոփոխվել, ինչպես է եկել հասել սրան։ Եվ սրա կարևորությունը, կարծում եմ, տեղեկացված գոնե լինելու երիտասարդների կողմից, ա կրթական էլի մի ձև է, կերպ է, չնայած որի հետ դուք այդքան էլ համաձայն չեք։ Արդեն գիտեմ։ Հակառակորդ։ Լավ, շնորհակալություն, որ այսօրվա իմ հյուրն եք։ Ուզում եմ մեր հաղորդումն ամփոփել Թումանյանի խոսքերով, որ ասում էր՝
Լեզուն է ամեն մի ժողովրդի ազգային գոյության եւ ինքնության ամենախոշոր փաստը։ Ինքնուրույնության եւ հանճարի ամենախոշոր դրոշմը, պատմության ու հերավոր անցյալի կախարդական բանալին, հոգեկան կարողությունների ամենաճոխ գանձարանը, հոգին ու հոգեբանությունը։ Սիրենք ու փայփայենք մեր մայրենի լեզուն։ Շնորհակալություն, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ժողովրդական արվեստի թանգարանին այս տաղավարը մեզ տրամադրելու համար։